Անկեղծ եմ ասում, չեմ կարող մատերիս վրա հաշվեմ, քանի անգամ մեր կողքով անցել, ասել են. «Աստված, դուք փաստորեն իրոք սենց եք», որովհետև ես ու մամաս կապ չունի մենք որտեղ ենք։ Մենք կենտրոնում մարդաշատ տեղ, մենք իրար ենք ուտում, մենք այդ բնավորություն ունենք, էլի, ասենք ես չեմ քաշվում ոնց որ Instagram-ում, տենց ռեալ կյանքում ինձ դուրսը ցույց տամ, էլի, որովհետև մենք իրոք հենց տենց է սկսել ենք, ոնց որ ես եմ իմ տանը ու մեր նպատակը հենց այդ ա եղել, որ շատ երեխեք ու շատ տղաներ, հիմնականում տղաներ, որովհետև ես մեր իրականության մեջ տղաները մի քիչ ուրիշ են իրենց մամաների հետ, էլի, սենց մի քիչ ավելի շրջապատին ցույց տան, որ իրանք զգոն են իրենց մամայի հետ, իրանք իրենց մամային պես սամթ հարգում են, ոչ մեկ չի կարող ասենց տ-տ, իր սրբությունա տ-տ։ Իմ մաման իմ համար շատ կարևոր մարդ է, բայց ես մամայիս չեմ ասում՝ դու իմ սուրբն ես ու դնում եմ մի կողմ, էլի։ Ես մամայիս համար ապահովում եմ լավագույն կյանքը որպես տղա ու նաև իր հետ իրան որպես ընկեր եմ ընդունում։ Ես մամայիս տենց եմ էլի վերաբերում, նույնն էլ ինքը ինձ։ Մենք կարելի ասել ընկերներ ենք շատ լավ։